Հարգարժան գործընկերներ, խնդրում եմ փոքրինչ ներողամիտ լինել թեմային որոշակիորեն վերաբերող հարցի շուրջ եմ ուզում խոսել գրեթե մեկ րոպեի ընթացքում, բայց մի փոքր շեղումով Գյումրիում Ալյանսի կառույցների հետ հանդիպման ժամանակ ինձ շատ խնդրեցին ազգային ժողովում հնչեցնել հետևյալը ու դիմել ներկա բոլոր պատգամավորներին։ Դիմողները վերջին պատերազմի մասնակից զինծառայողների, երիտասարդների, ծնողների նախաձեռնության ներկայացուցիչներն էին, որի հակիրճ բովանդակությունը հետևյալն է. Որպես Հայաստանի Հանրապետության իշխանության բարձրագույն մարմնի, ձեզ են դիմում 2020 թվականի սեպտեմբերի 27-ի արցախյան 44-օրյա պատերազմի մասնակից ժամկետային զինծառայողների հետակա ճակատագրով մտահոգ ծնողները, հերոս զավակների ծնողներ ու նաև մեր երկրի քաղաքացիներ, ովքեր մտահոգ են պատերազմի դժողքով անցած զավակների ու մեր երկրի ապագայի հարցով։ Այս պատերազմի հիմնական բեռը դրվեց 19 և 20 թվականներին զորակոչված ժամկետային զինծառայողների ուսերին, մի սերնդի, որը անկախության պայմաններում ծնված ու անկախության ոգով դաստի արակված 21-րդ դարի առաջին սերունդն է, սերունդ, որը 44 օր մեր հույսներ ու անձնազորության գնով ոչ մի քայլ չնահանջեց, իր երկրին տվեց ամենաթանկը, կյանքին ու առողջությանը, կյանքն ու առողջությունը ու շարունակում է տալ մինչ օրս, ժամանակի պատճառով ամբողջ բովանդակությունը չեմ ընթերցում։ Միտքը հետևյալն է, որ պարտքը հատուցմամբ է գեղեցիկ, տղերքը իրենց պարտքը գերազանց են կատարել ու հիմա հերթն է նրանց նկատմամբ պետության ու հասարակության կողմից վերաբերմունք։ Ինչն է խնդրանքը վերջին պարբերությամբ։ Ուստի համոզված լինելով, որ ազգային ժողովը մեծամասամբ համակարծիք է 44-օրյա պատերազմ անցած ժամկետային զինծառայողներին արժանի վերաբերմունք ցուցաբերելու հարցում, կոչ ենք անում նաև ազգային ժողովի միջոցով կառավարությանը անկախ այսօրվա կարգավիճակից անհապաղ միջոցներ ձեռնարկել այս հերոսներին խերախուսելու համար։ Պարոն Քոչարյան, դուք երեք, եթե չեմ սխալվում, որոշակյորեն անդրադարձել եք նաև այս թեմային և կոնկրետացնելու համար հետևյալը։ Ուրեմն խերախուսանք, որի լավագույն ձևերից մեկը վաղը ժամկետ զորացրումն է ծառայության ժամկետը կրճատելու ձևով։ Ես ուզում եմ, որպեսզի քաղաքական մեծամասնությունը հնարավորինս դարձնի սա քննարկման առարկա, այդուհանդերձ պարտքս կատարելով փոխանցեցի, շնորհակալ եմ ուշադրության համար։